գյուղացու վիճակը ինչ է։ Սահմանապահողը գյուղացին է, ժողովրդին կերակրողը գյուղացին է։ Անուշացիան կենտրոնում է, տեր չկա, տիրական չկա, ֆինանսավորում չկա, չի կարում ապրել։ Բարով ես եկել, սիրում արգում եմ, Աստված քեզ պահապանը լինի։ Ես է ծառիկամ, ինչ հարցով պետք է լի, ես է կողն եմ։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Դերասան Լևոն Մկրտչյանն ու նրա կինը, դերասանուհի եւ հաղորդավարուհի Էվելինա Ստեփանյանը շարունակում են ակտիվ լինել Instagram-յան հարթակում, որտեղ էլ կիսվում են անձնական լուսանկարներով, հանգստից կադրերով, ինչպես նաեւ ընտանեկան տարբեր տեսանյութերով, որոնք առավել շատ գրավում են երկրպագուներին։ Էվելինան 3 նոր հրապարակում էր արել եւ խոսել սկեսուր մայրիկի մասին։ Նա գրել էր. «Չեմ կարող բացատրել, թե ինչ համով էր, սկեսուրս հրաշքներ է գործում, իսկ Լևոնը հենց տեսախցիկի առաջ առաջին անգամ փորձում էր դրանք, առաջարկում ենք դիտել զվարճալի տեսանյութերը»։ Մենք մամայի խմորեղեններ։ Խմորեղեն չի սա, это что? Как называется это? Корпусное пирожное. Корпусное пирожное. Ну нету теста там. Կորպուսային պիրոկ։ Էսի չկցես։ Քցելու եմ։ Սաղ չկցես։ Մամայի սարկածը ուրիշ է։ Այս թազա բանա չեմ փորձել։ Աղջիկս ուսում։ Փորձարկում եմ մամայի սարկած նոր դիսերտը։ Очень вкусно, я же сказала. Էջակը թողնեմ։ Վել ենք նաև, որ առավոտ լուսով վիկենդ հաղորդման հերթական եթերի հյուրերն էին դարձել Լևոն Մկրտչյանն ու դերասանուհի Էվելինա Ստեփանյանը։ Star News-ը հետևել էր զրույցին ու առանձնացրել ամենահետաքրքիր դրվագները։ Նորաստեղծ ընտանիքի առավոտը սկսվում է նախաճաշով։ Լևոնի խոսքով կինը շատ համեղ է պատրաստում։ Դետոքսային ինչ-որ ֆրեշներ է պատրաստում Էվկան։ Ես էլ սովոր չեմ այդ ամեն ինչին, որովհետև մեր տանը ավանդական կարագ պանիր, պամիդոր, դրանցով եմ սնվել։ Էվելինան հավելել էր. «Ուզում ենք առողջ սնվել, որովհետև այս խիտ գրաֆիկով աշխատելիս մաքսիմալ քեզ լավ պիտի նայես»։ Իսկ խոսելով զբաղվածության եւ ժամանակի սղության մասին, Էվելինան պատմել էր. «Որոշեցինք մեր ամուսնության 1 ամիսը նշել եւ ֆիլմ դիտելու գնալ։ Դիտեցինք Ազնավուրի մասին ֆիլմը։ Օրվա ընթացքում շատ ենք աշխատում եւ հնարավոր չի լինում իրար հետ ժամանակ անցկացնել։ 3 փոքրիկ առիթ էր դրա համար»։ Էվելինան հարցազրույցներից մեկում եւս նշել էր, որ Լևոնը խանդոտ տղամարդ է։ Այս հարցազրույցը եւս բացառություն չեղավ։ Երբեմն Լևոնի կողմից արգելքներ լինում են։ Ինքը մի քիչ խանդոտ տղամարդ է։ Ես էլ իբրև դերասանուհի շատ պահպանողական եմ։ Գիտեմ իմ չափը, գիտեմ ինչ պիտի անեմ կամ ինչը չանեմ։ Գիտեմ ինձ հարմար է ինչ-որ բան կամ հարմար չէ։ Մենք շփվում ենք ավելի շատ որպես ընկերներ, իբրև ամուսիններ եւ ոչ թե դերասանամուսիններ։ Զույգի առաջին հարցազրույցը ամիսներ առաջ էր։ Նրանք հյուրընկալվել էին Ամալիա Հովհաննիսյանի հեղինակային Live From հաղորդման Սեր շարքին։ Star News-ը այդ հարցազրույցին եւս հետևել էր։ 7 տարի ընկերություն անելուց հետո զույգը 1 տարի առաջ զաքսավորվել է, ինչը Լևոնի խոսքով տուն գտնելու նպատակով է եղել։ Այժմ արդեն պատրաստվում են ամուսնության, քանի որ գտել ու գնել են բնակարանը։ Երբ Լևոնի եւ Էվելինայի համատեղ լուսանկարները հայտնվեցին համացանցում, մարդիկ շնորհավորելու փոխարեն սկսեցին բացասական մեկնաբանություններ գրել։ Ինչպիսի անդրադարձ ունեցավ սա Էվելինայի վրա։ Ես ու Լևոնը հենց սկզբից որոշել էինք չերևալ հանրության առաջ, բայց հետո հասկացանք, որ անիմաստ է։ Շուտով լինելու է հարսանիք, ունենալու ենք բազմաթիվ հյուրեր եւ բոլորին կառավարել դժվար կլինի։ Որոշեցինք ավելի լավ է մեզանից իմանան։ Այս իրադարձությունները սկզբից մինչև վերջ ուսումնասիրելով դիտարկումներ ունեմ։ Առաջին հերթին Լևոնը շատ հմայիչ տղամարդ է։ Բնական է, երբ իրեն պիտի սիրահարվեն։ Պիտի պատկերացնեն իրենց աղջիկներին իր կողքին, դեռահասների համար դառնա իդեալ եւ այլն եւ այլն։ Հասկանում եմ նաեւ մարդկանց կտրուկ վերաբերմունքը իմ անձի շուրջ, որովհետեւ իրենք ունեն համոզմունքներ։ Որևէ մեկը իրեն էր պատկերացնում Լևոնի կողքին, մտածում էր, եթե ինքը չէ, գոնե իր պատկերացրած մի աղջիկ լինի։ Մեկը շատ բաց մազերով էր պատկերացնում, մեկը գեր, մեկը ցածրահասակ, մեկը ավելի սիրուն, քան ես եմ։ Գալիս է Էվան, ազգությամբ հայ եմ,
Բայց գուցե մի քիչ արտասովոր արտաքին ունեմ իրենց համար եւ բնականաբար դա պիտի շարժի իրեն զայրույթը։ Բացասական, գրեհկագույն խոսույթով մարդիկ ոչ այնքան երջանիկ են կամ գուցե եւ դժբախտ են, անկեղծացել էր Էվելինան։ Մասնագիտական հարցերում ունեցած հիասթափության մասին խոսելով Լևոնը նշեց. «Մի բան հետ էր պահում ինձ, ներքին զգացողություն, չէի ուզում, Էվկան շատ էր համոզում, մի հատ ժամանակահատված ա եղել, հիասթափվել եմ մեր արվեստից, ինձ հաճելի չի եղել գտնվել էս ոլորտում, էդ մասնագիտության մարդկանց հետ մի տեղում գտնվել չէի ուզում», անկեղծացել էր Լևոնը։ Ռոզան ունի իր անձնական կյանքը, Լևոնը իր։ Էկրանին մարդիկ շատ սիրեցին Հենրի Անգելինազույգը։ Խանդում է արդյոք Էվան։ Այս մասին եւս խոսվեց հարցազրույցի ընթացքում։ Իմ դեպքում նորմալ է։ Մի քանի հանգամանք ա նպաստում չխանդելուն։ Ես առհասարակ խանդոտ չեմ եւ ինքնավստահությունս էլ թույլ չի տալիս խանդեմ։ Եվ երրորդ պրոֆեսիոնալիզմը, որովհետեւ ինքս ունեմ նույն մասնագիտությունը։ Ինքը խանդում է։ Ես նույնիսկ ներկայացում ունեմ, որը մինչև օրս չի նայել, որովհետեւ խանդ շատ կա։ Լևոնի խանդի պատճառի մասին խոսելով ասաց. Ես շատ եմ վստահում Էվային, էդ չի խնդիրը, միանշանակ գիտեմ, որ ինձ շատ ա սիրում։ Իմ մեջ էլ եմ շատ ինքնավստահ, էդ էլ չի խնդիրը, ուղղակի չեմ վստահում տղաներին։ Ինչ վերաբերում է իմ կնոջը, լինելով ինքս տղա, ինչ որ դեպքերում հասկանում եմ, որ տղամարդիկ ունեն սահման, որը շուտ-շուտ կարում են հատեն։ Ես չեմ վստահում այդ մարդուն, որը իր կողքով անցնում է։ Ես որպես տղամարդ նայում եմ ու եթե ինքը իմ կնոջ կողքին է, իմ թշնամին է, նշել էր Լևոնը։ Դե իսկ մենք այս հոլովակի համար առանձնացրել էինք այսքանը, ձեզ ենք ներկայացնում նաև մի քանի այլ կադրեր, որոնք արված են Լևոնի եւ Էվելինայի հարսանյաց արարողությունից։